شنو؟ بلغ شيء عنه، بلغ شيء عنه هذا الشيء. Հեղափոխտեր, հոգևոր հայրեր, նախարարներ, պատգամավորներ, հարգելի հյուրեր։ Հեղափոխտեր, շատ զգացված եմ ձեր հրավերի, այս սպասված հանդիպման և եղբայրական Լիբանանի հողում այս հայաշունչ մթնոլորտի համար։ Ինձ համար շատ հուզիչ է և ի պաշտոն է և պարզապես որպես հայ մարդ, որը դեռ դպրոցական աթոռից է լսում Հայոց պատմության մեջ մեծի տանն Կիլիկիո կաթողիկոսության դերի մասին պատիվ ունենալ շնորհավորել ձեզ ձեռնադրման կեսդարյա փառավոր Հոբելյանի առիթով։ Հիրավի, մեծի տանն Կիլիկիո կաթողիկոսությունը Սփյուռքի առաքելական հայերի մի մեծ հատվածի հոգևոր կենտրոնն է, եկեղեցական և կրոնական ավանդույթների պահպանման ու հարստացման յուրահատուկ դարբնոցը։ Անտիլյասը հազարավոր հայերի սրտում է։ Շնորհակալ ենք, որ այս պատերի ներքո տարիների վեր փայփայվել են մեր ազգային ինքնությունը, մշակութային արժեքները, խրախուսվել ազգապահպանության ծրագրերը։ Անգնահատելի է մեծի տանն Կիլիկիո կաթողիկոսության անմիջական դերակատարությունը Օսմանյան կայսրությունում տեղի ունեցած Հայոց ցեղասպանությունից հետո հայկական Սփյուռքի ձևավորման և կազմավորման գործում։ Պատահական չէ, որ մեր ազգի համար ամենաօրհասական պահին հյուրընկալ Լիբանանը դարձել է փրկության փարոս ցեղասպանությունից փրկված տասնյակ հազարավոր հայորդիների համար։ Այսօր Հայաստանի և Լիբանանի միջպետական հարաբերությունները գտնվում են բարձր մակարդակի վրա,
Դրանում մեծ է այս եղբայրական հողում ձևավորված Լիբանանահայ համայնքի դերը, որը նաև կաթողիկոսարանի առաջնորդությամբ իր հմտությունները, գիտելիքներն ու ստեղծարարներուժը ծառայեցրել է իր երկրորդ հայրենիք դարձած Լիբանանի վերելքին։ Շնորհակալ ենք նման պատմություն կերտելու համար։ Բեապարտեր, ձեր եկեղեցանվեր և ազգանվեր գործունեության ճանապարհը յուրահատուկ խորհուրդ ունի սփյուռքահայության գոյապահպանման, քրիստոնեական հավատքի և հոգևոր մշակութային արժեքների պահպանման, արմատավորման ու տարածման գործում։ Մենք հիացած ենք ձեր ստեղծագործ և լայնածավալ աշխատանքով, որի արդյունքում հաջողությամբ կերտում եք մեծի տանն Կիլիկիո կաթողիկոսության և նրա սփյուռքյան թեմերի ու թեմական կառույցների երեկվա ու այսօրվա պատմությունը։ Հիրավի, անժխտելի է նորին սուրբ օծություն Արամ Ա. մեծի տանն Կիլիկիո կաթողիկոսության գահակալի հայրապետական օրհնության ու իմաստուն խոսքի ազդեցությունն ու կշիռը հայոց պետականաշինության, համազգային առաջնահերթությունների իրականացման գործում և ազգային կյանքում։ Ոգևորից և գոտեպնդող էր նաև ձեր զորակցությունը Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությանը։ Դա լավագույնս վկայ է ձեր անշեղ նվիրվածությունը ազատության ու մարդասիրության համամարդկային արժեքներին։ Մենք Հայաստանում մեզ ավելի զորեղ էինք զգում մեր մեջքին զգալով սփյուռքի սատարանքը։ Լիահույս եմ, որ դուք էլ այսուհետ նույն կերպ ավելի հպարտ ու զորեղ եք զգալու ձեզ նոր Հայաստանի կերտմամբ։ Ձեր անուրանալի ծառայությամբ դուք կամրջում եք ոչ միայն հոգևոր և աշխարհիկ, այլև միջեկեղեցական և միջկրոնական աշխարհընկալումները պատիվ և հեղինակություն բերելով հայ ժողովրդին։ Վեհապարտեր, այս տարիներին այլևս ձեր անվան հետ է սերտորեն շաղկապված մեծի տանն Կիլիկիո կաթողիկոսության առաքելության վերակազմակերպման ու վերածաղկման նոր շրջանը, որը ձեր տքնաջան աշխատանքի արգասիքն է։ Արդարև դուք արևմտահայերենի պահպանման ու զարգացման ռահվիրան եք և առաջամարտիկը երիտասարդ սերնդի մեջ սերն առ ոսկեղենիկ մայրենին արմատավորելու գործի։ Պատահական չէ, որ աշխարհի հայկական դպրոցների համար հայագիտական առարկաների դասագրքերի ստեղծման, տարածման գլխավոր կենտրոնը հենց Անթիլիասն է, և դուք ձեր նվիրումով այս ազգային և հայրենասիրական գործին շունչ եք տալիս։ Վեհապարտեր, ուրախ եմ և երջանիկ, որ ձեր ժամանակակիցն է նաև իմ սերունդը։ Միայն ձեր անունն իսկ վեհանձնության զգացում է առաջացնում մեզանում, իսկ ամենաբարձր ամբիոններից հրապարակախոսական ձեր ելույթները հայոց ցեղասպանության, սիրիահայության և համազգային նշանակության այլ խնդիրների վերաբերյալ ձեր իմաստուն և ազդեցիկ խոսքը ազգային հպարտություն են ներշնչում։ Մենք մշտապես ուշադրության կենտրոնում ենք պահել Սիրիայում և Արաբական աշխարհում վերջին տարիներին կատարվող իրադարձությունները։ Լիահույս ենք, որ պատմամշակութային ժառանգության պահպանման, հայկական ունեցվածքի տնօրինման, ինչպես նաև Սիրիահայ համայնքի վերականգնման ուղղությամբ ձեր ջանքերը կպսակվեն հաջողությամբ։ Մեզ համար շատ կարևոր է բարեկամ Լիբանանի անվտանգությունն ու կայունությունը, որը նաև Լիբանանահայ համայնքի բնականոն կյանքի առհավատչյան է։ Մեզ համար դա կարևոր է նաև այն պատճառով, որ մենք Հայաստանում պատասխանատվություն ենք զգում մեր հայրենակիցների համար։ Մեզ համար առանձնահատուկ կարևորություն է ներկայացնում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման և դատապարտման գործընթացում Հայաստան սփյուռք փող գործակցության ապահովման ուղղությամբ ձեր ջանքերը, որոնք լավագույնս դրսևորվեցին հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի շրջանակներում ձեր բազում նախաձեռնություններով։ Ցեղասպանության անմեղ նահատակների հիշատակը ոգեկոչող նորից սուրբ օծություն տեր ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի և ձեր համատեղ աղոթքներն այդ օրերին համերաշխության կարևոր ուղերձ էին բոլորիս համար։ Երախտապարտ ենք, որ դուք ձեր ականավոր գիտնականի, հայագետի և կրոնագետի իմաստնությունը
միահուսելով ձեր անհուն հայրենասիրությանն ու մշտական ծառայությանը, շուրջ կես դար ձեր սրբազան առաքելությունն եք կատարում առաստված առ հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցի և առ հայրենիք։ Թող երկնային Տերը ձեզ պարգևի երկար տարիների կյանք, նրա զորակցությամբ բազմապատկվեն ձեր ուժերը ի նպաստ և ի փառս հայոց պետության և հայ եկեղեցու։ Թող հավերժ ծաղկի ձեր հայրապետական գավազանը և անսասան մնա հայ առաքելական սուրբ եկեղեցին։ Աստված օրհնի Լիբանանը, Աստված օրհնի Հայաստանը, Աստված օրհնի Լիբանանի ժողովրդին, Աստված օրհնի հայ ժողովրդին։ Շնորհակալ եմ։